Իհարկե մնաց։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, բյուջեի մասին հարցս արձագանքի ժամանակ կտամ, բայց հիմա ուզում եմ առիթ օգտագործեմ, որ ձեզ էլ հնարավորություն տամ անդրադառնաք մի թեմայի, որը որոշ ժամանակ առաջ մեծ աղմուկ բարձրացրեց, խոսքը անձնագրերի վավերականության ժամկետի փոփոխությունն է, ու մեր համակարգացիներից շատերի մոտ մի գուցե նաև ինֆորմացիայի ամբողջական ինֆորմացիայի բացակայության պատճառով որոշակի մտահոգություններ առաջացան, ու նաև պատճառներից մեկ այն էր, որ հիմնավորումները, որ ներկայացված էին, հստակ չէին, հղում էր արվում ուղղակի նախարարական կոմիտեի հանձնարարականի կատարելուն։ Ես խնդրում եմ, ներկայացրեք, ինչ է արվելու, ինչ նպատակով, ում վրա է տարածվելու և ինչ այլ ընտրանքային տարբերակներ կան։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ հիրավի բարձրացրած հարցի համար։ Արդեն բազմիցս այս հարցին անդրադարձել ենք, այդուհանդերձ այո, ես եւս նպատակահարմար եմ համարում մեկ անգամ եւս անդրադառնալ դրան։ Խոսքը վերաբերում է բացառապես հին նմուշի, այն է 821 որոշմամբ կառավարության նախատեսված անձնագրերին։ Իդեպ, սա ընդհանրեն նախագիծ է, որը դրվել է շրջանառության և հանրային քննարկման, ինչը նշանակում է, որ դեռ գտնվում է քննարկման փուլում։ Նպատակը ինչու՞ն է կայանում։ Ինչպես արդեն զեկույցիս ընթացքում ներկայացրեցի, ոստիկանության կողմից, նաև մեր այլ գործընկերների կողմից, ներկայումս ակտիվ քայլեր են ձեռնարկվում, որպեսզի կարողանանք 2022 թվականի ավարտին կամ 2023 թվականի սկզբին ներդնել կենսաչապական տվյալներ պարունակող լիովին նոր համակարգ, ինչը հնարավորություն կընձեռի մեզ անցում կատարել կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրերի տրամադրմանը։ Հիմա կասեք, ինչ առնչություն ունեն այս երկու հանգամանքներն իրար հետ։ Այդպեսով մենք փորձենք անելու մեր հանրությանը տրամադրել բացառապես կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրեր, այսինքն հին 821 նմուշի անձնագրերը պետք է հետս հետե դուրս գան շրջանառությունից։ Եվ եթե մենք պատկերացրեք 2022 թվականին դեռևս տրամադրենք 10 տարի վավերականության ժամկետով հին նմուշի անձնագիր, մենք ստիպված ենք նելու մինչև 2032 թվականը առնվազն կիրառել և հանրապետությունում շրջանառել հին նմուշի անձնագրերը։ Այս փոփոխության նպատակը բացառապես այդ հանգամանքով է պայմանավորված։ Նաև մեկ այլ հանգամանքի ցանկանայի անդրադառնալ, բազմիցս շրջանառվում էր նաև այն թեզը, թե այս կերպ մենք խախտում ենք որոշակի միջազգային պայմանագրեր։ Պետք է փաստեն, որ ոչ, չենք խախտում, ինչու, որովհետև ունենք այլ ընտրանք։ Այսօր ևս շարունակում են տրամադրվել կենսաչապական անձնագրերը 10 տարի վավերականության ժամկետով։ Խոսքը այդ անձնագրերին չի վերաբերելու, այն վերաբերելի է լինելու բացառապես հին նմուշի 821 որոշմամբ սահմանված անձնագրերին։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, եւ կոնկրետ բյուջեի հետ կապված, որը էլի անձնագրերին է վերաբերվում, այստեղ որ նշվում է արդյունքային չափորոշիչները, օրինակ տրված նախկին նմուշի անձնագրերի քանակը և տրված կենսաչապական կողմնորոշիչներ պարունակող անձնագրերի քանակը, հիմա տեսեք, 2021 թվականի սպասվող թիվը կենսաչապական անձնագրերի 12800 է, հաջորդ տարվա համար այդ թիվը մնացել է նույնը, մինչդեռ 21 թվականին 20 թվականի համար մոտ 30%-ով աճել էր։ Նույնը նախկին նմուշի անձնագրերն են, 405600 այս տարի է սպասվում, նույն քանակի հաջորդ տարի, բայց 2019-ի համեմատ որոշակի աճ կա։ Ուզում եի հասկանալ, ինչով է պայմանավորված, սա զուտ մեխանիկական ցուցանիշը հաջորդ տարվա համար նախատեսված թիվը, և մեկ էլ կխնդրեի նախորդ հարցի հետ կապված, եթե մենք գնում ենք դեպի կենսաչապական անձնագրերի տարածում, արդյոք կենսաչապական անձնագրերի տրամադրման վճարների հետ կապված որոշակի փոփոխություն լինել է, որտեվ մարդկանց այդ գումարի պահն էլ որոշման վրա ազդում մարդկանց մոտ։ Շնորհակալություն, նախ առաջին հարցին պետք է փաստեմ, որ այս ցուցանիշները մենք տրամադրել էինք մի փոքր ավելի վաղ, նախատեսվում է ամբողջական վերանայում, հատկապես 2023 և 24 թվականների ընթացքում, ինչու, որովհետև ինչպես արդեն նշեցի, այլևս 23-24 թվականներին հին նմուշի անձնագրեր նախատեսում ենք չտրամադրել։
հաջորդ տարվանից արդեն նախատեսում են կենսաչափական բնույթի հանձնագրերի տրամադրումը ավելացնել մոտ 250,000-ի։ Հետս հետ է դրան զուգահեռ նվազեցնելով նաև հին նմուշի հանձնագրերի տրամադրումը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այո, վերանայում կարծում եմ այդուհանդերձ կլինի, խոսքս վերաբերում է կենսաչափական հանձնագրերի, այո, այդ գանձվող գումարներին, չեմ կարող ասել այս պահի դրությամբ որքան նվազումը կկազմի, դա պայմանավորված է այն հանգամանքով, թե որ ընկերությունը հաղթող կճանաչվի և ինչ գին կառաջարկի մեզ այդ անձնագրերի համար։ Շնորհակալություն, մի ճշտում, պարոն Ֆիդոյան, որպեսզի ավելի հստակ լինի, այսօրվա կենսաչափականը և սպասվող վաղվա կենսաչափականը, դրանք նույնն են, թե ինչ-որ տարբերություն կա, որ հասկանանք։ Շնորհակալ եմ, եթե մենք դա վերցնում ենք, դիտարկում ենք իրավական առումով, ապա դրանք լիովին նույնն են լինելու։ Սակայն մենք նախատեսում ենք նաև դիզայնի փոփոխություն, նախատեսում ենք նաև էջերի ավելացում, որը հնարավորություն կընձեռի շատ ավելի երկարաժամկետ օգտագործման հնարավորություն քաղաքացիներին։ Այսինքն՝ տարբերություն կա։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան։